Ողջույն հարգելի հեռուստադիտող։ Եթերում Ռուսաստանը 5 րոպեում հաղորդաշարն է։ Այսօր կտեղափոխվենք ռուսական բալետի կուլիսներ, կծանոթանանք ռուսական դասական պարարվեստի ծագմանն ու զարգացման պատմությանը։ Չնայած որ բալետը որպես արվեստի ինքնուրույն տեսակ ծնվել է Ֆրանսիայի օպերային թատրոններում, նրան մեծացրել ու դասյարակել են ռուսական դպրոցում։ Պատմում են, որ Ալեքսանդր Սերգեևիչ Պուշկինը ևս ռուսական բալետի մեծ սիրահար էր։ Ռուս գրականության հսկան ներկայացումներից հետո շատ հաճախ անցնում էր կուլիսներ շփվում արտիստների հետ։ Ռուսական բալետի պատմությունը սկսվել է Եվրոպայի ամենաերիտասարդ մայրաքաղաքում՝ Սանկտ Պետերբուրգում։ 18-րդ դարի 30-ական թվականներին Ֆրանսիայից Սանկտ Պետերբուրգ է գալիս Ժան Բատիստ Լանդեն, որպեսզի երիտասարդ ազնվականներին պար սովորեցնի։ 1738-ին Լանդեն խնդրում է Աննա Իվանովնա Կայսրուհուն պարարվեստի դպրոց բացել, և շուտով ձմեռային պալատում սկսվում են պարապմունքները։ Լանդեի դպրոցի շրջանավարտները կազմում են Ռուսաստանի առաջին պրոֆեսիոնալ բալետային խումբը, որը պարբերաբար բեմադրություններով հանդես էր գալիս արքայական պալատում։ Եկատերինա II կայսրուհու օրոք, ով մեծ հետաքրքրությամբ հետևում էր թատրոնի զարգացմանը, բալետն առանձնացավ օպերայից ու սկսվեց համարվել բեմական արվեստի ինքնուրույն տեսակ։ 1783 թվականին կայսրական բալետը տեղափոխվեց նոր, քարակերտ շենք։ Այստեղ ներկայացումներ էր դնում առաջին ռուս բալետի պարուսույց Իվան Վալբերգը։ Վարվեցին ռուսական բալետի առաջին արտիստների Ադամ Կլյուշկովսկու և Եվգենիա Կոլոսովայի աստղերը։ 19-րդ դարի սկզբին բալետը դարձավ Սանկտ Պետերբուրգի մշակութային կյանքի անբաժանելի մասը։ Ռուսական կայսերական բալետը հավակնում էր աշխարհում լավագույնը դառնալ։ Օտարերկրապարուսույցների կողմից ռուսական բալետ ներբուծված նոր էլեմենտներն ու խորեգրաֆիկ լուծումները բեմում աստվածային նրբության ու թեթևության մթնոլորտ էին ստեղծում։ 1842 թվականին Մարիինյան թատրոնում կայացավ Աֆոլկ Ադանի ֆանտաստիկ Ժիզել բալետի պրեմիերան, ինչը երկար տարիներ դարձավ Պետերբուրգյան թատրոնի գլխավոր այցեքարտերից մեկը։ Ռուսական Ժիզելը մարմնի լեզվով ու հոգու թռիչքով աշխարհին պատմեց ռուսական պարարվեստի դպրոցի կերպարների մեկնաբանության ինքնատիպության ու խորը հոգեբանության մասին։ 1860 թվականին կայսերական թատրոնը տեղափոխվեց իր այժմյան շենքը։ Մարիինյան թատրոնի 19-րդ դարի տարեգրությունը ամփոփվում է այդ ժամանակներում թատրոնի գլխավոր պարուսույց Մարիուս Պետիպայի և Պյոտր Չայկովսկու համատեղ քնած գեղեցկուհին բալետի բեմադրմամբ։ Չայկովսկու հանճարեղ երաժշտությունը Պետիպային թույլ էր տալիս հասնել պարի աննախադեպ խորությանը։ Արդեն մեկ դար ավելի Պետիպայի հանրահայր բալետը մշտապես Մոսկվայի ու Պետերբուրգի թատրոնների հիմնական խաղացանկում է։ Չայկովսկու և Մարիինյան թատրոնի համագործակցությունը Պետերբուրգյան բեմում շարունակվեց ևս մեկ գոհարի՝ Կարապի լիճը բալետի բեմադրությամբ։ Կարապ աղջկա կերպարը դարձավ ռուսական բալետի գլխավոր խորհրդանիշը։ Ռուսական բալետի ոսկեդարն ավարտվեց հեղափոխությունից անմիջապես հետո։ Բալետը դադարեց ապրել ազատ։ Սովետական իշխանությունների պահանջով բեմում հայտնվեցին հեղափոխության հերոսների կերպարները։ Դասական պարի գլխավոր բեմահարթակը Պետերբուրգից տեղափոխվեց Մոսկվայի մեծ թատրոն։ 20-րդ դարի երկրորդ կեսին ռուսական բալետը արտերկրում հանդես եկավ շլացնող հյուրախաղերով։ Բալետը վեր էր քաղաքական զարգացումներից։ Սառը պատերազմի տարիներին օտար տերությունների ղեկավարները, ճիշտ է, ոչ օֆիցիալ, բայց այցելում էին իրենց երկրում տեղի ունեցող ներկայացումներին։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո ռուսական բալետը ապրում ու զարգանում է արվեստի այս տեսակին հատուկ ազատ ստեղծագործական հունով, հանդիսանալով դասական ակադեմիական պարարվեստի լավագույն դպրոցն աշխարհում։ Ռուսական բալետը շարունակում է աշխարհին նվիրել հոգու թռիչքը, իր դրսևորումների գունեղությամբ ու բազմազանությամբ զարմացնելով ու հիացնելով մեր մոլորակի ողջ արվեստասեր հասարակությանը։ Այսօր այսքանը, կհանդիպենք։